Ամերիկա պատրոնը եւ ավելի լայն արվեստի մշակույթը մի քիչ ավելի մեծ դերն է։ Սա այն հարցն է, որը յուրաքանչյուր մարդ, որը զբաղվում է արվեստով, որոշակի ժամանակից հետո ինքնին են տալիս է, եւ ոչ միայն մեր երկրում, երևի տարբեր երկրներում։ Նիչեն ասում էր, որ մշակույթը դա խնձորի այն բարակ կլեպն է, որը զսպում է աշխարհի քաոսը։ Կարծում եմ ավելի ճիշտ արտահայտվել դժվար։ Եվ այս փառատոնը իր բնույթով, իր քննարկումներով, կարծում եմ առաջին հերթին ուղղված է հենց դրա փորձել հասկանալ մշակույթի մեր պարագայում թատրոնի ազդեցությունը հասարակության վրա, այդ կապվածությունը, որտեղ ավելի ժամանակակից և ավելի դասական արվեստ, քան թատրոն, ես չգիտեմ, այս պահին է ծնվում ներկայացումը, այս պահին է նամահանում, այս պահին է նա ծնվում հանդիսականի շնորհիվ, այս պահին նա գտնում է արձագանք, և կամ այս պահին նա այդ արձագանքը չի գտնում, այս պահին նա ստիպում է մարդուն ինչ-որ բանի մասին մտածել, ինչ-որ բաներ զգալ, հասկանալ կամ հակառակ թողնում է անտարբեր։ Լուծված հարցեր չկան, կան հարցեր, որոնք մշտապես պահանջում են ճանապարհներ, ոչ թե այդքան լուծելու նույնիսկ, ինչքան ուղղորդվելու։ Այդ տեսակետից կարծում եմ դժվար է գերագնահատել այս փառատոնի իմաստը։ Շատ ուրախ եմ, որ քննարկումները գնալով դառնում են, չէ ասի ավելի մասնագիտական, չնայած դա ավելի հետաքրքիր, ավելի բաց, ավելի լայն ասպարեզ են ընդգրկում քննարկողներին, իսկապես տարբեր ոլորտների մարդկանց, և միգուցե այն հասարակական, երիտասարդական լավ պորտկումները, որ մենք տեսնում ենք վերջի տարիներին, միգուցե դա նաև այս քննարկումների, այս փառատոնի ազդեցություն